ովքեր են իր կողքը, որն է իր քաղաքական կրեդոն, ինչպես է ինքը աշխարհում տեղի ունեցող գործընթացները գնահատում և դիտարկում, դրա մասին որից մեկս մենք չգիտենք, ինքը բնականաբար կարծիք ունի, բայց դրա մասին չի բարձրացվել։ Երրորդ կողմ, չեզոք կողմ, Հայաստանը կենտրոն քաղաքականություն վարել, դա առնվազն բարախաղակ կամ կենաց։ Այսինքն ԱՄՆ-ը օգտագործում է Փաշնյանի մանևրելու հնարավորությունները, որ շատ փոքր է, զրոյացնելու։ Անդիմություն, որը հայտ է ներկայացնում Փաշնյանին կահանգեց անելու, առնվազն մեկ դաշնակիցունի։ Այն ինչ արվում է մեզ մոտ, կորուստների առումով, թիմ եք շարում Միացյալ Նահանգներն է։